Անցեր տարվա հոկտեմբերի 27-ին Ոստիկանության Արկտիկի բաժնի դիմացքին հաղորդում էր տվել գողության վերաբերյալ։ Ըստ նրա, նույն օրը ցանկացել էր բանկային քարտով գումար կանխիկացնել, որը ռուսաստանի դաշնությունից իր հաշվին էր փոխանցել Ամուսինը։ Գնոշ ներկայացմամբ իր հաշվին այդ պահին պետք է մոտ 1.100000 դրամ գումար լիներ, սակայն կանխիկացնելիս անակնկալի էր եկել, հաշվին մնացել էր ընդամենը 10000 դրամ։ Հաղորդումը ստանալուց հետո Ոստիկանության Արկտիկի բաժնի ծառայողները Ոստիկան Դեմպայքարի գլխավոր վարչության 3-րդ վարչության ծառայողների հետ ձեռնարկեցին համալիր գործողություններ գողությունը հնարավորինս շուտ բացահայտելու ուղղությամբ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության եւ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանման ծառայողների համագործակցության արդյունքում բարձվեց, որ դժողի բանկային քարտից փոխանցումները կատարվել են նույն տարվա հոկտեմբերի 22-ին ու 23-ին օդնոկլասնիկի սոցիալական ծառցի ինչ որ էջի միջոցով, որն ակտիվացել է նույն ամսի 19-ին Շուտով Պարզվեսնա եւ Հերախոսա համարը, որով ակտիվացվել էր Hijal Edge-ը։ Կարդ ժամանակաց ըստիկաներին արդեն հայտնի են եւ Hijal անձնական Edge-ին ինտերնետային հասանելիություն ապահոված IP հասցեն եւ Հերախոսա համարի տիրոջ ինքնությունը։ Պարզվեց, որ Hijal Հերախոսա համարը, որով ծածվել էր օդնոկլասնիկի սոցիալական ցանցի Edge-ը եւ կատարվել էր գողությունը, պատկանում է Արագածոտնի մարզի Գեղադիր Գյուղի Մի բնակչի, որնի դեպտուժողի մերձավոր ազգականներից է։ Շուտով խուզարկությամ Կասկադյալիտնից հայտնաբերված համակարքիչը ինտերնետային մոդեմն ու հեռախոս համարը, որով ակտիվացվել էր կայքեջը։ Պարզվում է, նաև կասկադյալ ինքնությունը, նույն տան բնակիչ 1993 թվականին ծնված Շահվալադ Մխիթարյանն էր՝ Տուժողի եղբորորթին։ Փետրվարի 16-ին Շահվալադը, որպես կասկադյալ հարցական վեց եւ աներկելի փաստերի ճշմարտակ, ստիփված էր Խոստովանել մեղքը։ Նրա ներկայացմամբ ինտերնետային խաղերի համար հիշալ հեռախոս համարով սոցիալական ցանցում անհատական էջեր բացել։ Մի խաղալիս իրջին AliExpress-ի գայքի պատուհաներ բացվել, որտեղ նշված էր, որ այդ գայքից կարող են նվերներ ընտրել։ AliExpress-ի գայքում անմիջապես անհատական էջեր բացել եւ ապրանք ընտրել։ Սակայն շուտով ծառզելեր, որ գնումներ անելու համար իրեն նաեւ բանկային հաշվի համար է պետք։ Անդրած ապրանքը տեղափոխել էր իր անհատական էջի վիրտուալ զամբյուղի մեջ եւ անցել բանկային հաշվի համար ձեռք բերելու գործին։ Շատ ճանցած գտել էր յելքը։ Ըստ նրա, հոկտեմբերի 21-ին իրեն ծուններ եկել հորակույրը, ով դրամապանակը պատահամամ ուղել էր հյուրասենյակի սեղանին եւ մտել խոհանոց։ Օրակրոջ դրամապանակում տեսնելով բանկային քարտը եւ օգտտվելով ընձեռված հնարավորությունից Շահվալադ Մխիթարյանն անմիջապես վերցրել էր քարտն ու հեռախոսով ֆիքսել վրայի թվերը։ Այնուհետev այդ թվերը մուտքագրել էր Ալի Էքսպրեսս կայքի իրեջում՝ Ընտրած ապրանքների գնումը հաստատելու համար։ Նախնական հաջողությունից ոգեւորված երիտասարդը օկտեմբերի 22-ից 24-ն ընկած ժամանակահատվածում օրակրոջ բանկային քարտով գնումներ էր արել։ Ապորինի ճանապարով հավական ընդգրկուն էր 3 հատ տանկարժեք բջջային հերախոս, հեռախոս բջջային հեռախոսի 6 պաշտպանից շերտ բլուտուտ ականջակալներ համակարգչի ստեղնաշար մկնիկ 64 ጊգաբայթ ծավալով հիշողության քարտ 32 ጊգաբայթանոց հիշողության գրիչ մարզական կոշիկներ ու վերնաշգեստ տղամարդու կիսաբաճկոն սվիտեր գրակայրիչներ իրենց լիցքավորիչներով Շավալադ Մխիթարյանի խոստովանությամբ նախապես ծեղյակ չի եղել թե որակրոջ բանկային հաշվին ինչքան գումար է եղել քանի որ համացամ իր ընտրած ապրանքներ Գումարի ճապը նշված է եղել Չինարենով, եւ չի կարողացել հասկանալ, թե իրականում որ ապրանքն ի՞նչ արժեր։ Գումարի ամբողջական ճապն իմացել էր, երբ տեղեկացել էր, որ հորակրոջ քարտից գողացել են 1 միլիոն դրամ։ Խոզարգությամբ հայտնաբերվել եւ արգրավվել է Շահվալադ Մխիթարյանի գնած իրերի մեծ մասը։ Փաստերտի վարույթը վարուցել է քրեական գործ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվացի երկրորդ մասի ատկանիշներով, քննությունը շարունակվում է։